Սարաչի դեպքը չի։ Մի ժամանակ առաջ մենք տեսանք բեռնատար մեքենաներ, որոնց ետնամասում փակցված էր Աթաթուրքի նկարը, եթե չեմ սխալվում, եւ մեր հանրությունը որոշ մասը իհարկե արձագանքեց դրան, որոշ մասը ասաց, որ դե իրանց մեքենաներն են, ինչ կուզեն կփակցնեն, հա։ Հիմա մենք տեսնում ենք մի, այսպես ասած, սալդիչ բլոգերի, որը ակնհայտ սադրանքի նպատակով գտնվում է Հայաստանում եւ տարբեր տեղեր նկարահանվում է, այցելում է ծիծեռնակաբերդը, ինչ որ մտքեր է հնչեցնում եւ բնականաբար դրանով սադրելով մեր հասարակությունը։ Մենք տեսնում ենք այսօր ինչ է կատարվում աշխարհում, նույն Իրաքում ինչպես են արձագանքում Թուրքիայի սանձարձակ գործողությունների հանդեպ եւ հարգանքի արժանքի արժանի ձևով են արձագանքում, կարելի ասել, Իրաքի ժողովուրդը, բայց մեր ժողովուրդը կարծես թե ինչ որ մի հատ, գիտեք, մի հատ այսպես զոհի սինդրոմ կա, երբ որ մեկին ինչ որ երկար ուժ են գործադրում, բռնաբարում են կամ ինչ-որ ծեծում են, խոշտանգում են եւ այլը, այդ զոհը սկսում է մտածել, թե կարևոր է շուտ ավարտվի, կարևոր է շուտ ավարտվի, ոչինչ, թո ծեծի, բայց շուտ ավարտվի, գնա քնի, կամ թո բռնաբարի, գնա քնի եւ այլը եւ այլը։ Ինձ մոտ այտենց տպավորությունն է ժողովուրդ, որ մենք դառել ենք այդ զոհը, որ սենց նստած մտածում ենք, դե լավ, թո մի քիչ էլ սենց լինի, մի քիչ է թող ծուրքերը, ոչինչ, բայց ինչի մասին է խոսքը, ինչ գորշ գայլերի, ինչ նշանով բլոգերը, եթե օտար թշնամի երկրի զինվորը մտնում է մեր սուվերեն տարածք ու մեր սուվերեն տարածքից զինվորական է առևանգում, հա՞, ինչի մասին են խոսքը։ Եվ մտել են եւ դուրս չեն գալի, այսինքն գլխավոր հրամանատարը իդեպ ոչ մեկ չի գորի, ինքը իր բերնով ասեց 40 կիլոմետր եւ այլ եւ այլ, այսինքն եթե մենք դա հանդուրժում ենք, եթե մեր անվտանգության ծառայությունը այսօր մտածում է նրա մասին, որ Մուրադ Փափազյանն ինչ թողնի երկիր, որովհետեւ վիրավորել է, պարզվում է, ինչ որ ես իմ ում արտերկրում Սփյուռքի ներկայացուցիչը մեր, եւ պետք է չմտնի Հայաստան, վաղը իրանք կարողն այդ օրենք հորին են, որ այն ովքեր որ չեն փառաբանել Նիկոլ Փաշինյանին կամ Ալեն Սիմոնյանին կամ չգիտեմ էլ ընդեղ ովքեր կան կամ Ալիևին, Սփյուռքի մեր ներկայացուցիչները, եթե այդ երկած երկրում չեն փառաբանել, չեն գովերքել, դրոշակներով թուրքական չեն դիմավորել, չեն գոռացել թուրքական ինչ բառեր կա, որ կարա Նոլդու Փաշինյան օրինակ, հա, ինչ որ ցենց բաներ չեն գոռացել, ուրեմն պետք է այդ մարդիկ դատվեն կամ առնվազն Հայաստան մուտք չգործեն։ Այսինքն Մուրադ Փափազյանի պապերը խոշտանգվել են թուրքերի կողմից եւ հիմա շարունակում են խոշտանգվել նեո թուրքերի կողմից, որոնք Հայաստանում իշխանություն են։ Ու մենք խոսում ենք մի հատ ինչ որ բլոգերից, որը որ եկել է, նկարվել է կամ չգիտեմ ինչ արել, ինչ որ սադրանքներ է գործադրել։ Այսինքն դա եւս մի օրակարգի կույրաղիքն է, այսպես ասեմ, այդ օրակարգի, որը իրենք թելադրում են, եւ այսօր մեր սփյուռքը ձայն չի հանում, նստած դիտարկում են, ինչպես են իրենց վիրավորում, իրենց թույլ չտան մտնել Հայաստան, անձնագրեր հայաստանյան ստանալը, խոչընդոտեն, դժվարացնեն, ինչի համար, ժողովուրդ ջան, որտեւ են, որ ասում են 5 միլիոն պիտի դառնա բնակիչ, թե ինչքան 50-ներ ասում, թե 5, ինչ որ մի հատ այդ թվերը չէ ասում, այդ այդ 50, հա, 50-ներ ասում, 50 միլիոն, հա, հա, ինչի, նորմալ է, ամեն ինչ հնարավոր է, այսինքն այդ 50 միլիոն ոչ թե հայերին է նկատի ուներ, այլ թուրքերին, ժողովուրդ ջան, ի նկատի ուներ, որ հա, բա, եթե հայերին չթողում պասպորտ ստանա, ումի նկատի ունի, ով գալու ստեղ պասպորտ ստանա, ես կարամ ասեմ ով գալու, Արարատի են ափինա, այն փեշին ապրող քուրդերն են գալու, 3 միլիոն քուրդը, որը հենց անմիջապես Արարատի են կողմը բնակեցվելա հատուկ, շատ լավ հասկանալով, որ եթե սահմանները բացեցին տենց ազատ բաց բրախ, այսպես ասած թույլ տված, մենք ունենալու ենք ստեղ լրի ուրիշ պատմություն, իրանք իրանց ձեռքերով ոչինչ չեն անելու, ոնց որ 15 թվին իրենց ձեռքերով չարեցին, հասկանում եք, այսօր ասում են
հայերեն դժվարացնենք անձնագիր, Հայաստանի քաղաքացիություն ստանալ, անձնագիր ստանալը, բայց մենք ոնց հասկանում ենք, օտար ազգիները եկել են այս երկիր, շատ նորմալ, այդ գործընթացով են զբաղված։